Արև ձեզ։ Ախպեր, Անունս Արտյոմ է։ Աղավնատան գյուղից է։ Որտեղից։ Աղավնատան գյուղից է։ Հա, դա կողքի գյուղից է։ Այո, ձեր կոլեգա գյուղից է։ Հա։ Քաղաքապետի թեկնածուն եմ Վաղարշապատ Խոշտանգ համար։ Ես Աղավնատան։ Գիտեմ, ես լավ։ Սայդոյի թոռն է։ Հա։ Էդի դու ես։ Էդի ես եմ, հա, նայ։ Ես 15 տարի ելմուտեր եմ ծառայել մաշինում։ Դա քաղաքապետի թեկնածու։ Ուսումնասիրեք և կատարեք ձեր ճիշտ ընտրությունը։ Խնդրում ենք նոյեմբերի 16-ին գնալ ընտրատեղամաս և կատարել ձեր ճիշտ ընտրությունը։ Այդ ծրագիրը կա, գրված է։ Հա։ Այո, թեկնածուն ես եմ, մեկ իրարի։ 25 տարի ծառայել է մեր հայրենիքում, որից 15 տարին Արցախի գերիներում է ծառայել։ Տավուշում, Սյունիքում։ Այս հող ու ջրի արժեքը լավ իմացող, լավ գիտակցող մարդ է։ Իմ երկու տղեկը մադաղիս են ծառայել։ Մեր հետ Արցախի Էս այս է գրի։ Ծառայել եմ հատուկ նշանակության ջոկատում, թիկունքի գծով տեղական։ Ես 2001-ից մինչև 10։ Ախպորից կճանաչեցի։ Ես եմ։ Արտյոմը Պայստազորի գնդապետ է, Աղավնատնից։ Ես Աղավնատուն գյուղից եմ, լավ գիտեմ ինչ եք անում։ Իրա մասին է։ Գյուղի տղա եմ, ես գիտեմ մեր գյուղի հոգսը, ես գիտեմ մեր գյուղի հոգսը և մեր քաղաքացու։ Պետք է այդ իշխանությունից մենք երկիրը ազատենք։ Իմ նպատակը դա է։ Արդյոք Եղինի տղերն են, ես, հա։ Հա, լսել եք, ճիշտ ասած, ուրեմն դուք եք էդի։ Պայստազորի գնդապետ է Արտյոմը 25 տարի պահել է մեր հող ու ջուրը։ Բարև ձեզ։ Ոչ, դուք։ Ուրախության Ապրեք, ապրեք, համեցեք, համեցեք, համեցեք։